Պարոն նախարար, Ադրբեջանի պաշտպանության նախարարը քիչ առաջ հայտարարեց, որ Հայաստանի գործողությունների պատճառով ընդլայնվելու է մարտական գործողությունների գոտին։ Ձեր կարծիքով ինչ է դա նշանակում։ Ես կարծում եմ, որ Ադրբեջանի պաշտպանության նախարարը իր խորը զինվորական գիտելիքներով երևի թե խառնել է ընդլայնման մարտական գործողությունների ընդլայնման գոտին, որը որ ներառում է Հայաստանի հանրապետության մասնավորապես արդեն իսկ վարդենիսի շրջանի բնակավայրերը հրետակոծվել են օգտագործվելով ծանր հրետանին եւ անընդհատ թրջող սարքերը եւ եթե դա իր համար դեռևս մարտական գոտու ընդլայնում չէ թող արդեն մասնագետները դրա եզրակացությունները անեն Պարոն նախարար եւ քիչ առաջ էլի պաշտպանության նախարար մեղադրանք հնչեցրեց որ Հայաստանի տարածքից իրականացվել է ադրբեջանական բնակավայրերի այս պարագան հրթիռակոծումներ Հայաստանի Հանրապետության տարածքից Ադրբեջանի տարածք, որովից է հրահար հրետակոծություն կամ հրթիռների օգտագործում չի իրականացվել դեռևս եւ եթե Ադրբեջանի զինված ուժերի համար կամ ռազմաքաղաքական ղեկավարության համար Ստեփանակերտը, Մարտունին, Հադրութը, Մարտակերտը, այլ բնակավայրերը դա թույլատրելի մարտական գործողությունների անցկացման վայրը մեր պաշտպանական բանակի Արցախի զինված ուժերի արեստավար հմուտ ստորաբաժանումները շատ կտրուկ պատասխանում են եւ Ադրբեջանի համար սարսափելի հետևանքներ են լինելու։ Սարսափելի։